Ողջույն։ Սեպտեմբերի 20-ն է, 10-ին 15-ը փոքր։ 18.5 աստիճան ջերմություն է։ Ամպերը թռան գնացին։ Արարատը բացվեց։ Արագածն էլ է բաց այսօր։ Նայեք, ձյուն չկա մեր Արագածի վրա։ Այսօր կիրակի է։ Տնանքր են գնալու։ 8-ին 5 է պակաս։ Ամսի 18-ին մոտարապես ստեղ վերջացրեցինք։ Հիմա երեկո է, եկեք մի հատ ստեղից շարունակենք։ Այն Զաքյան փողոցն է այնտեղ։ Իսկ այն կողմն էլ Անտոն Քոչինյանի փողոցն է։ Մենք էլ կանգնած ենք, ինձ թվում է հասկացաք, Ամիրյան փողոցի վրա։ Էս էլ այդ Ալդո խանութն է։ Դե գնացինք էս ուղղությամբ։ Էս այդ պանդոկն է, այս պանդոկի ներսն է, էս էլ դեպի հրապարակ։ Էս էլ դիմացի մայթն է։ Coffee Shop, Imperial Plaza, La Casa del Habano։ Էս մեկը Yukon է։ Լույսը նենց է, չի հասկացվում։ Rouge, Lunch Bar and Coffee։ Էն էլ Անտոն Բրիլյանտովիչի փողոցն է։ Էս էլ դեպի հրապարակ, որ մենք շարժվում ենք։ Էս էլ Սեգաֆրեդոն ձևավորում են աղջկեքը։ Այնտեղ էլ պաղպաղակ են ուտում։ Մենք էլ էս փողոցով գնում ենք։ Գնացինք։ Սեգաֆրեդոն հիշում եք առաջ ինչ խանութ էր։ Հայտնի դոլար խանութն էր։ Չէ՞ որ։ Վալյուտնի, հա, առաջին Ես չեմ հիշում։ Ես հիշում եմ։ Ես հիշում եմ, էստեղից մտնում էինք, Բաղնիք էինք գնում։ Իսկ դիմացը այն Դիմացը Յուվելիրն էր, չէ՞։ Ամենահայտնի, հա, ոսկու խանութն Ոսկու էր, ամենամեծ։ Մեծ։ Դե այն վաղ հեշտ էր, ամեն ինչից մի հատ էր քառակում։ Չէ, մի Ստեղ էլ հին Խարբերդ պանդոկն է։ Էս է կուլինարիայի խանութ էր։ Հա, ճիշտ է, կուլինարն էր ստեղ։ Լավ էլ հիշում ես, էլի։ Մանկությունս էս ռայոններում է, ասենք։ Էս էլ դիմացի մայթն է։ Մենք էլ այդ կողմից եկանք։ Մոտենում ենք հրապարակին։ Ստեղ հիմա Բենետոն խանութն է։ Իսկ ժամանակին Արմենիա ռեստորանին կից կաֆեն էր, երկու հարկանի։ Հիմա որ ասում ես, հիշում եմ, գիտես, բայց սենց ինքս չէի հիշում։ Էլի այն ամբողջը ամպապակի էր արված, ապակապակված էր։ Հա, հիշեցի։ Երկու հարկանի։ Հա։ Էս էլ է Բենետոնը, այսինքն նախկին, այդ է ասելով Արմենիա կաֆե։ Էս էլ կանգառ է ստեղ։ Հրապարակը։ Այստեղից ինչ մուտք էր, Անայ, դու լավ ես հիշում։ Ինչ, որտեղից։ Այս։ Այստեղից էր էլի այդ կաֆեի մուտքը։ Հա, այս կողմ, այստեղից էր այդ կաֆեի մուտքը։ Փաստորեն 8:1 Այս ձեն 8:05 սենց հրապարակում։ Ես ինձ անհաջող տեղ կանգնեցի։ Ստեղ էլ խաղաղակ են ծախում, բայց ստեղից մուտքեր ուր, ռեստորան։ В ресторан вход там был. Отсюда Из куда? центрального входа, не знаю. Այստեղ փլականներ էր ինչ-որ։ Ну, это было соединено в общем, общий вестибюль, ինձ թվում է, Ես չեմ հա, հիշում։ ստեղից Բոլոր գնացել դեպքերում ես չեմ հիշում, որ ռեստորան։ էստեղից։ Չէ, չէ, ռեստորանը այնտեղից էր։ Էս կից էլ բան են, հենց հյուրանոց։ Բայց հենա ֆլյական անետ, էս բարձրանում է երկրորդ հարկ էս ֆլյականը։ Ինչ ասում։ Էս էլ Մարիոտը։ Бывшая гостиница «Армения». Հա, С рестораном «Армения». Դե մեզ Արմենիան է հարազատ, բայց դե հիմա ինչ անես։ Կյանքը Անետ ջան, ամեն ինչ փոխվում է։ Չի կարա նույնը մնա։ Նայ, այստեղ հեծանիվ են նապրակատ տալի։ Փարիզի նման։ Այստեղ էլ ինչ է, Կազանչյան։ Ժամացույցները հաշկես։ Կազանչյանը։ Այնտեղ էլ սրճարան է, որտեղ ավելի լավ է չնստես։ Այո։ Փարի Արժի 1200 դրամ։ Փարիզից թանկ գներ են։ Այսինքն կարանք նստենք, մեզ Փարիզում զգանք։ Նստենք։ Չէ, թո աղբարները, պարսիկները նստեն այդտեղ։ Լավ, հեսա, հես էլ սրճարան է։ Աշխուժ։ Երևանի հայտնի պուլպուլակները։ Սառը աղբյուրի ջուրով։ Դե գնա մի հատ խմի նկարենք ես։ Եթե կուզենա ախպեր։ Ձերի բան կթար, հա, անե։ Ցավոք սրտի ջուրը համով չէ։ Լավ չէ։ Չէ, տաք ջուր էր։ Բա սազեց Հայաստանին։ Երևանի անունը ոտնատակ են տալի։ Սա գլավպոչտամբի շենքն էր, մեր գլխավոր պոչտան։ Հիմա հենա Կոնվերս բանկ ա գրեցել։ Կոնվերս բանկ ա գրեցել։ Հա, այդ կեսը, բայց այն մյուս կեսը երևի էլի պոստա։ Հա, պոստան։ Հա։ Այստեղ ինչ որ մեկը պակաս է։ Այո, Լենինի արձանն է։ Ա, ճիշտ է, Լենինն էր։ Հետո վեր Կրուպսկայի կինը, չէ՞։ Վատն էր, որը ամբողջը քանդեց իրար, խառնեց իրար։ Էս էլ տաքսիստները սպասում են մի հատ տուրիստ բռնեն տանեն։ Էս էլ ինչ-որ ժողովրդի վստահության կառավարություն, ստորագրություն են հավաքում։ Ասես տեղում արձաններ, Անահիտ։ Լենինի արձանն էր։ Հա։ Այո։ Քանդակագործն էլ Միրկուլով, հայտնի է մեր սովետական ժամանակների։ Տենաս որտեղ է հիմա այդ արձանը։ Էս էլ նայեք, սենց մեքենա է, որ ամուսնանում ես, պատվիրում ես, գալիս է հարսու փեսային տանում։ Արդեն չգիտեմ, իրար անցում ա կատարում մեր ճաշակների մեջ է։ Այնտեղից էլ Աբովյան փողոցն է գնում։ Վերջի անգամ ստեղ սիստեմով Դաուն համերգ նայել։ Անձրևի տակ։ Ստեղ էլ են 2700, Անետ, 2750 հատ էին, չէ՞։ Հա։ Այն շատրվանները, 2750։ 2750։ Այդ ճիշտ էին ասում, թե։ Այստեղ էլ սենց ուշադիր նայում են մեր վրա, նկարենք էս մարդկանց։ Հա։ Այդ ժամանակ էլ այդ բուլվարը բացեցին և այդ սա էլ Մարիոտ է այս կողմից արդեն։ Մենք գնում ենք դեպի առաջվա կինո Երևան։ Էս ա, մենք էս կողմ ենք գնում։ Գնանք փոստը կա, թե չկա։ Ленина հրապարակ это символ вечного праздника. Все, кто приезжают в этот город, в первую очередь, конечно, бегут на площадь ոչ թե արդեն Լենինի, այլ Ազատության, հա, հրապարակ, թե ոնց։ Հանրապետության։ Հանրապետության հրապարակ, այո։ Площадь Республики։ Այսօր շատրվանները չեն աշխատում, միացրած չի։ Էս էս կողմը Աջ կողմը։ պարզեցինք, որ Կոնվերս բանկն է։ Հիմա գնանք տենանք Տեսնենք։ փոստի տեղը ինչ է։ Այս դալանի մեջ էլ գրած է Hyatt Place։ Ուրեմն ինչ, փոխվել է Hyatt հյուրանոց, հա, դա լավ չեմ հասկանում, հեսա կպարզենք։ Իսկ այս դալանի ներսից որ գնում էին, Էրևունի հյուրանոցն էր։ Եկեք մի հատ նայենք, ինչ է դառել։ Այս դալանի մեջ եմ ես կանգնած, այն շենքն է, այն մթի մեջ, էդ է Hyatt-ը։ Իսկ այս մեկը մնացել է Էրևունի հյուրանոց։ Մի խոսքով սենց։ Էս է Էրևունի հյուրանոց գրած է։ Ստեղ էլ ինչ-որ Աշրամս ՍՊ։ Էս էլ հրապարակը դալանի մեջից։ Էս դալանն է, այդ Hyatt-ով։ Ստեղ Ռոստելեկոմ ա դառել էս մի մասը։ Էս գրածները չի երևում լուսավորվածը իմ նկարի մեջ։ Այ, այնտեղ էլ նոր փոստն է։ Այն մի փոքր տեղը։ Տեսաք, փոստ ա գրած։ Մի խոսքով փոստը կա, Անահիտ։ Հա, բայց ոչ գլխավոր փոստն ա, գլխավոր պլավպոչտամբը արդեն Սարյանի վրա է։ Հա, դե փոխում են։ Կարելի ա շարժվենք առաջ։ Էս էլ կառավարության շենքն ա։ Ստեղ փողոցը անցնեմ գնամ։ Անահիտը հոգնեց, նստեց։ Հիմա մենակ եմ շարունակում։ Էլի կառավարության շենքի մոտ ենք։ Ստեղից Նալբանդյան փողոցն ա սկսվում։ Պատկերասրահի շենքը։ Ստեղ էլ սենց նստարանային կյանքը։ Սաղ նստարան ա, բոլորը նստած են, մի մասը ման ա գալի, շատրվանները աշխատում են, բայց երաժշտություն չկա։ 8:30 ա։ Տուրիստնոցը։ Էս էլ էս կողմի վրա։ Էս էլ կշռվում են։ Շատ լուրջ զբաղմունք ա։ Էս էլ դեպի Աբովյան փողոց։ 8:30 ա, Անահիտը զանգեց, ասում ա, շատրվանները ժամը 9-ին են միացնում։ Չգիտեմ, արժի սպասել։ Էս էլ Արարատ ռեստորանը։ Էս շենքում էլ էներգետիկայի նախարարությունն ա հիմա։ Այնտեղ արդեն Աբովյանն ա սկսվում։ Արտաքին գործերի նախարարության շենքը։ Որից հետո արդեն Ամիրյան փողոցն ա։ Էն էլ Մարիոտ է երևաց։ Մենք էլ այն կողմերն էինք մի քիչ առաջ։ Էլի արտաքին գործերի նախարարության մոտ եմ։ Էս ծառերը հետաքրքիր են, չէ՞, ստեղ։ Ցածր։ Էն երկու շենքերի մեջտեղը Գրիգոր Լուսավորիչ եկեղեցին է երևում։ Հասանք Ամիրյան։ Էս էլի Մարիոտի շենքն է։ 9-10։ Երաժշտությունը միացրեցին ֆոնտանների։ Լավ մնաք։ Ցտեսություն ձեզ։